Կասեք, ինչու եք աջակցում Հայաստան դաշինքին եւ ինչ հույսեր եք կապում այս քաղաքական ուժի հետ։ Մեր մայր հայրենիքը այս կործանումից փրկելու միակ միջոցը Հայաստան դաշինքի ղեկավարությունն է, ու ես մեծ հույսեր եմ կապում պարոն Ռոբերտ Քոչարյանի հետ ու հուսով եմ, որ մեր մայր հայրենիքը այս կործանումից փրկելուց հետո նաև կապահովի Արցախի վերադարձը։ Արժանապատիվ, կամքով, խոսքին տեր, հավատ ներշնչող եւ ամենակարևորը անցած ճանապարհ, թողած հետագիծ, պատերազմով անցած, զինվորի, գյուղացու, վառոտի հոտ առած առաջնորդ։ Ու աջակցելու եմ Հայաստան դաշինքին ու նաև ամբողջ ընդդիմության ձերբազատվելու համար այս իշխանությունից, որ երկիրը հասցրել է այսօր մի այնպիսի վիճակի, որ երկրի գոյությունը հարցականի տակ է։ Աջակցում ենք ավելի շատ նրա համար, որ վերականգնենք մեր արժանապատվությունը, իսկ արժանապատիվ կեցվածք ընդունենք, ինչպես որ նախկինում կար, եւ այդ ներուժը մենք ունենք, մենք որ մի անգամ կերտել ենք հաղթանակներ, թշնամին նույնն է, ուղղակի ոչ թե իրենք են հաղթել, այլ մենք ենք պարտվել առաջինը ինքներս մեզ։ Այս փորձանքը իշխանությունը բերելով մեր գլխին։ Ցանկանում եմ հետ վերադառնալ իմ հայրենիք, իմ օջախ, որտեղ ես շատ երջանիկ էի եւ իմ հողի վրա էի եւ ամուր էի։ Ես միայն իմ հույս կապում եմ Ռոբերտ Քոչարյանի հետ, որ կարող է վերադարձնել իմ հայրենիքը, որպես ուժեղ ղեկավար, որպես հզոր ղեկավար, որպես զորեղ ընտանիքի ղեկավար եւ ընդհանրապես, եթե զորեղ է ընտանիքը, պետությունն էլ է զորեղ։ Ինչքան ընտանիքներ ունենանք հզոր, այնպես էլ մեր ազգը եւ պետությունը ուժեղ կլինի։ Իսկ ինքը այդպիսի ընտանիքի, ավանդական հայ ընտանիքի ներկայացուցիչ է։ Ամենաուժեղը ինքն է, դրա համար էլ իրան ենք աջակցում։ Ինչու եք սատարում Հայաստան դաշինքին։ Որ Հայաստանի համար լավ եղնի, փոփոխություն ունի, որ ժողովուրդը լավ ապրեն։ Մարդիկ չեն կարող ապրեն, աշխատանք չունեն, փող չունեն։ Մեր պետության փրկությունը մենակ իրանց մոտ են տեսնում։ Ապրել եմ մի քանի ասենց ղեկավարների բան, տեսել եմ Լևոն Պետրոսյանի քանդված երկիրը, հետո Լևոն Պետրոսյանից հետո տեսել եմ, թե ինչպես է Քոչարյանը մասնիկ առ մասնիկ բարելավում, այն որ գազ, լույս, ջուր անգամ չի եղել ու այս մարդը եկել է քարը քարին դնելով առաջ են գնացել։ Առաջնորդը հաղթել է 90-ական պատերազմներին առաջի, այ դրա համար։ Այն ժամանակ պետական ծառայող եմ եղել, շատ ԽՍՀՄ-ի տարիներից մինչև Նիկոլի ժամանակները։ Ամենաձիգ մարդը ինքն է։ Առաջի պայմանը, հա, ինչի համար եմ աջակցում, հետևելով քարոզարշավին, բոլորի ծրագրերին, միակն ուժն է, որ գալով իշխանության սրանց պատիժը տալու է։ Այդ առաջի պայմանն է, որովհետև այս 7-8 տարվա մեջ այն ամենավատ բաները, որ եղավ մեր ազգի հետ, այդ սրանք արեցին իրանց Ադրբեջանի ու Թուրքիայի աղբերների աջակցությամբ։ Այս քաղաքական թիմից ես կուզեի, որ այս փոքր երկիր լինի, թեկուզ մնա, սա էլ չմասմասանեն այդքանը։ Ես այդ եմ ուզում, որ ես իրանք կարան երևի այդ գործերը անեն։ Որպես ես Հայաստանը էլի ասենք մնա, ասենք Ղարաբաղը չկա, հիմա էլ ասում են Սյունիքը, ես իմ Թրամփի ճանապարհ են տալիս, ինչ են ալիս, ամեն տվյալ երկիր, ամեն տվյալ երկրով անցնելիս պատկանում է այդ երկրին, բայց ինչու մեր տարածքով պիտի ուրիշի անունով, ուրիշ մարդիկ, ուրիշի հարկ տան, ես չգիտեմ։ Ստեղ ուղղակի այդ մարդկանց անհամատեղելի է, էլի, այս մարդու արածը ու սրանց ու նրանց ու նրա արածը երեքը, որ գումարվեն, կյանքում չեն կարող այս մարդու 5%-ը գոնե անել։ Կարող էին անել, բայց քանի որ կամակատար խամաճիկ են, սոված կամակատարն ու կուշտ լիդերը տարբերվում են, չէ, իրարից։ Հայաստանն իս հայ մնա, ոչ թե թուրք ըլլայ, ամենակարևորը ամենքս համախմբվենք, հայ մնանք, ազատենք աս Հայաստանը մեր թշնամի քաղաքացիներեն, վարչապետեն։